Նամաստե, կիսվեմ ձեզ հետ, այսօր մեր տարերքների յոգական խմբի պրակտիկաների հերթական օրն է, և այսօր առաջին անգամ առնչվելու են մասնակիցները հողի տարերքին, այսինքն ողջ ֆիզիկական ակտիվությունը հողի տարերքը ակտիվացնելու միտում ունի, ողջ շնչառությունը հողի տարերքի հետ ակապված, և իհարկե վերջում կատարել ենք իմ սիրելի հզորագույն մեդիտացիաներից մեկը, որը կոնկրետ մեր տոհմին, ավելի հստակ մեր ծնողների հետ ակապված լինելու։ Եվ մինչ մասնակիցները ճանապարհին են, կարծում եմ 40 րոպեից արդեն կազմ պատրաստ կսկսենք պրակտիկան, ես ձեզ ցույց տամ այն անակնկալը, որը պատրաստել եմ նրանց համար։ Այսպես, հողի տարերքին համապատասխան այս խորհուրդը ունի, այսօրվա մեր կենտրոնը, մանդալան, և կիսվեմ ես ինչ բույսը, ինքը ով հասկացավ արդեն սա կծուպող պեղա, որ ինձ համար ինչ-որ առումով կրակի խորհուրդ ունի, և խոնավ հող, այսինքն ամենալավագույն հողը, դա այն հողն է, որը իր մեջ կրում է և ջերմություն, և խոնավություն, ինքը ամենապարարտն է, ամենապատրաստն է պտուղ տալու, բայց այսօրվա կյանքում տարերքների դիսբալանսը մեր մարմնում տեսանելի է մեզ համար դարձնում, որ շատ մարդկանց մոտ հողը չոր է և անտեսված, ու այդ եթե կանանց մոտա, դա արդեն շատ լուրջ թեմա է, կամ էլ հակառակը ջուր է այնքան շատա, որ ճահիճ է դառնում, այսինքն մեզ պետք է ճիշտ բալանսի մեջ պահել հողը, այս հրանով էլ այսօր զբաղվելու ենք, մեզ մաղթում եմ հաջող պրակտիկա հողի տարերքի հետ պտղաբեր աշխատանք, և եթե դուք էլ մեդիտացիաների պրակտիկայի մեջ եք, ասանաների, յոգայի պրակտիկայի մեջ եք, կամ թեկուզ լող ունեք ձեր ֆիզիկական պրակտիկաներ այլ, սրտանց մաղթում եմ ձեզ բարի պրակտիկա, որովհետև միշտ ցանկալի է լինել տոնուսի մեջ և աշխատել մարմնի, մտքի, հոգու հետ, այ իրենց բալանսի մեջ պահելու համար։ Իսկ եթե դեռ չունեք պրակտիկա, ապա համեցեք Արթնամ Yoga Space, որտեղ միշտ սպասում ենք ձեզ, միշտ պատրաստ ենք կիսվել մեր գիտելիքներով։ Նամաստե։